Աղջիկա եւ երեք հետ իրադարձություններից հետո երեխան չի խոսում։ Ուրիշ դուզաններ։ Արձանագրենք նաեւ ես մի բան եմ արձանագրենք, որ ես ուզում եմ փաստել, որ իմ պրակտիկայում, մեր պրակտիկայում առաջին անգամն էր, երբ որ ոստիկանները գտնվում էին մասնավոր սեփականություն հանդիսացող տարածքում բնակարանում եւ չի եղել երբևէ դեպք, որ ինձ չներկայացնի որևէ փաստաթուղթ։ Իրենց գտնվելը այդ տարածքում օրինականացնող կամ որևէ իրավական հիմք, որը ցույց կտա, որ իրենք իրավունք ունեն այդտեղ որևէ գործողություն կատարելու նպատակով գտնվել։